Շատ շնորհակալեմ եւ ցանկանում եմ մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնել Եվրոպական խորհրդի նախագահ մեր շատ լավ բարեկամ պարոն Տուսկին Բրյուսել այցելելու հրավերի եւ մեր հանգամանալից եւ անկեղծ զրույցի համար։ Մենք պարոն Տուսկի հետ բազմաթիվ անգամ ենք հանդիպել։ Հանդիպել ենք ինչպես նրա նախկին պաշտոններում, այնպես էլ ներկա պաշտոնում, եւ ես իհարկե ջերմությամբ եմ հիշում մեր բոլոր հանդիպումները, գնահատում եմ անկեղծությունը, շատ-շատ շնորհակալ եմ։ Եվ ինչպես պարոն նախագահը նշեց, այսօրվա հանդիպման կենտրոնական թեման Հայաստան-Եվրոպական միություն նոր շրջանակային համաձայնագիրներ։ Եվ այսօր ես գովնակությամբ կարող եմ ասել, որ կողմերը ավարտել են բանակցությունները։ Նոր իրավական փաստաթուղթը համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը արտահայտում է Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների իրական ընդգրկումն ու խորությունը։ Միաժամանակ հարկ է նշել, որ շրջանակային համաձայնագրից զատ մենք զգալի առաջընթաց ենք արձանագրել ոլորտային համագործակցության առումով, ստորագրելով փոքր և միջին ձեռնարկությունների և նորարարության հորիզոն 2020 ծրագիրը։ Առաջկայում հաջողությամբ կավարտենք նաև ընդհանուր ավիացիոն գոտու պայմանագրին և ստեղծագործ Եվրոպա նախաձեռնության ու միանալու աշխատանքները։ Ընդհանուր առմամբ նախորդ երկու տարիները Հայաստան Եվրամիություն համագործակցության տեսանկյունից առանձնացել են ակտիվությամբ, զգալիորեն աշխուժացել է քաղաքական երկխոսությունը, ընդլայնվել է համագործակցությունը տարբեր ոլորտներում։ Իհարկե, պարոն Տուսկի հետ քննարկեցինք նաև Հայաստան-Եվրոպական միություն օրակարգի այլ հարցեր, անդրադարձանք տարածաշրջանային և միջազգային զարգացումներին։ Ակնկալում ենք, որ առաջիկայում կմեկնարկի նաև Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ երկխոսությունը, ինչը ամրագրված էր Արևելյան գործընկերության Ռիգայի գագաթնաժողովի համատեղ հռչակագրում և մեծապես կնպաստի մեր ժողովուրդների միջև կապերի ընդլայնմանն ու խորացմանը։ Ինչպես գիտեք, մեր համագործակցության առանցքը Հայաստանում իրականացվող բարեփոխումներն են։ Եվրամիությունը Հայաստանի անկախության 25 տարիների ընթացքում մշտապես եղել է մեր կողքին և տրամադրել էական, ֆինանսական, տեխնիկական ու բարոյական աջակցություն, որի արդյունքը տեսանելի է ամենատարբեր բնագավառներում։ Բարեփոխվել են հանրային կառավարման, արդարադատության, գյուղատնտեսության, վիճակագրության, պետական գնումների ոլորտները, աշխատաշուկայի պահանջները բավարարելու համար կատարելագործվել է միջին մասնագիտական կրթության ոլորտը և բարելավվել է Հայաստանի գործարար և ներդրումային միջավայրը։ Մենք վճռական ենք առաջ մղելու այս փոխգործակցությունը վերոհիշյալ և փոխադարձ հետաքրություն ներկայացնող այլ ոլորտներում նոր ձեռքբերումներ գրանցելու համար։ Շատ-շատ շնորհակալ եմ այս աջակցության համար։ Հայաստանում մեկ ամսից կայանալու են խորհրդարանական ընտրություններ, որոնք առաջինն էին 2015 թվականին երկրում իրականացված սահմանադրական բարեփոխումներից հետո։ Պետական կառավարման համակարգի փոփոխության մեր տեսլականը մեկն է՝ վստահորեն առաջընթաց քայլ կատարել ժողովրդավարության հետագա զարգացման և ամրապնդման ուղղությամբ։ Այս ընտրությունները նախապատրաստելու համար լրջագույն փոփոխությունների է ենթարկվել նաև ընտրական համակարգը։ Բոլոր քաղաքական ուժերի փոխհամաձայնության արդյունքում ընդունվել է նոր ընտրական օրենսգիրք, որն ամրապնդել է բաց թափանցիկ ավելի արդար ընտրությունների անցկացման հիմքը։ Մեր նպատակն է անցկացնել այնպիսի ընտրություններ, որոնք էականորեն կբարձրացնեն մեր հասարակության վստահությունը ընտրական գործընթացների նկատմամբ։ Այդ նպատակով մենք հրավիրել և ողջունել ենք այս ընտրություններին հնարավորինս մեծաթիվ
ու ներկայացական միջազգային դիտորդական առաքելության մասնակցությունը, այդ թվում եվրոպական խորհրդարանից։ Միաժամանակ հրախոսում ենք տեղական դիտորդներին, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին լինել ակտիվ։ Ես պարոն Տուսկին շնորհակալություն հայտնեցի այն բանի համար, որ Հայաստանի համար այս կարևոր փուլում Եվրամիությունը մեր կողքին է եւ զգալի միջոցներ է տրամադրում ընտրական օրենսգրքի դրույթների իրագործման համար։ Վստահ եմ, որ այս օժանդակության եւ մեր համագործակցության արդյունքները տեսանելի կլինեն բոլորի համար։ Բնական է, որ զրույցի ընթացքում անդրադարձանք նաեւ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին եւ վերահաստատեցինք, որ այն չունի ռազմական լուծում։ Որքան էլ հայկական կողմը պատրաստ է խելամիտ փողզիչումների, այնուամենայնիվ այս խնդրում ելակետային է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ազատ կամարտահայտությամբ իր ապագան որոշելու իրավունքը։ Այստեղ որևէ այլ մոտեցում չի կարող լինել։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ոչ միայն հռչակված է միջազգային հիմնարար փաստաթղթերում, այլև վաղուց արդեն ճանաչված եւ արմագրված է հակամարտությամբ զբաղվող միակ մասնագիտացված կառույցի, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագաների բազմաթիվ հայտարարություններում։ Ասել է, թե սա ոչ միայն Հայաստանի, այլև միջազգային հանրության հավաքական ընկալումն է հարցի շուրջ։ Մենք շնորհակալ ենք քաղաքակարգավորման գործընթացի վերաբերյալ Եվրամիության հավասարակշռված դիրքորոշման համար ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին վստահելու եւ աջակցելու համար։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ Եվրամիությունը քաղաքակիրթ հարաբերություններ կառուցելու ուսանելի պատմություն է իր հիմքում դրված փիլիսոփայությամբ ու գաղափարով։ Եվրամիությունը հարևանների միջև առկա խնդիրները միասնաբար հաղթահարելու ու դրա հիմքի վրա հաջողություն կառուցելու պատմություն է, ինչի կարիքն այսօր մենք այնքան ունենք։ Մենք ըստ արժանավոր գնահատում ենք այս ձեռբերումը եւ պատրաստ ենք ձեզ հետ միասին պահպանելու եւ փակայելու այն։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Thank you.